մոտենում ենք Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանին եւ փորձենք հասկանալ, թե այսօրվա Թուրքիայի հայտարարությունները կապված Հայաստանում ներքաղաքական իրավիճակի հետ ինչով է պայմանավորված։ Պարոն Մելքոնյան, այսօր Թուրքիան մի քանի հայտարարությունով հանդես է եկա փոքր պաշտոնական շրջանակները։ Իսկ ասեք վերջիվերջո ինչ իմաստ ուներ Թուրքիայի այս ուղիղ խոսքը Հայաստանի ներքաղաքական իրավիճակի հետ կապված։ Նախ եկեք ֆիքսենք, որ երկու կարևոր գործիչ Թուրքիայում Իբրահիմ Քալինը, մորը Էրդողանի մամլոխոսնակն է, անվտանգության հարցերով խորհրդական եւ շատ կարևոր ֆիգուր թուրքական քաղաքական էստաբլիշմենտում եւ արտգործ նախարարը հանդես եկան շատ արագ եւ բավական այսպես հանգամանալի ծանրադարձով, նշելով իրենց անհանգստությունը։ Ես կարող եմ ասել, որ սա իրական նախադեպ է, որովհետև հայ-թուրքական հարաբերությունների պատմության մեջ ներ-հայաստանյան խնդիրները երբեք այսքան այսպես շատ չեն մտահոգել թուրքական իշխանությունները։ Այստեղից ես կարող եմ անել երկու եզրահանգում։ Մեկը այն, որ Հայաստանում տեղի ունեցող այս պրոցեսները երևի թե հակոտնյա են թուրքական գլոբալ ծրագրերին եւ հավանական փոփոխությունները թուրքական ընդհանուր սցենարների տրամաբանության մեջ չեն տեղավորվում եւ դրա համար է այդ կտրուկ արձագանքները։ Եվ երկրորդը մի փոքր այսպես նեղ թուրքագիտական, այն ուժը, որ Թուրքիայում իշխում է, բավական այսպես էմոցիոնալ եւ կոմպլեքսներ ունի կապված հեղաշրջումների հետ, որովհետեւ սերում են այն ուժերից, որոնց հանդեպ թուրքական զինված ուժերը 4 անգամ հեղաշրջումներ են արել անցյալ դարում, եւ հեղաշրջում ընդհանրապես զինվորականների հայտարարություն եւ այլն այս Էրդողանի եւ թուրքական վերնախավի համար ունի շատ զգայուն նշանակություն։ Կապ չունի, թե դա որ երկրում է տեղի ունեմ, Եգիպտոսում թե այլ, իրենք այսպես բուրըն արձագանքում են, բայց իրենք ունեն կարևոր սխալ այս հայտարարությունը, որտեղ այն ինչ հիմա տեղի ունենում Հայաստանում եւ այն ինչ հայտարարել է հայկական գլխավոր շտաբը, որևէ առնչություն չունի այն հայտարարություններից, որոնք եղել են թուրքական հեղաշրջումներից առաջ, այսինքն ժանրային այսպես խառնում է տեղի ունենում, այնպես որ իմ կարծիքով ավելի իրատեսական է այն, որ Հայաստանում տեղի ունեցող վերազարթոնքի այսպես պրոցեսները նշույլները Թուրքիայի համար անհանգստացնող մեծագույն խնդիրներ են։ Շնորհակալ եմ, պարոն Մելքոնյան։